Sen Asum. Հոկտեմբերի 27-ի ոչռագործության դեռ 2 տարի առաջ վերաբացված գործով հարցակնվել են ինչպես Անցախմբի պարագլուխ Նաիրի Հունանյանը, այնպես էլ նրա այդ բանտում գտնվող եղբայրն ու մյուս 2 դատապարտյալները։ Ընդհանուր առմամբ հարցակնվել է մոտ 1 տասնյակ մարդ։ Առայժմ սակայն որևէ նոր կասկածյալ չկա, ազատության ասած գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը։ Մինչ այսօր հնգած ժամանակահատվածում ուրեմն բազմաթիվ անձինք հարցակննվել են այդ գործով, այդ թվում նաև հոկտեմբերի 27-ի գործով ազատազրկման դատապարտված բոլոր անձինք։ Վերաբացվել է կազմակերպիչների դրտիչների մասով քրեական գործի վարույթը, սակայն ըստ էության ամբողջական քննության առարկայում դեպքի վերաբերող բոլոր հանգամանքները։ Դատախազությունը հաղորդում է, որ հարցակնվել է նաև 22 տարի առաջ խորհրդարանում սպանված ազգային ժողովի փոխնախագահ Յուրի Բախշյանի այրին, Անահիտ Բախշյանը։ Հենց նրա դիմումի հիման վրա 2019 թվականին վերաբացվեց գործը։ Բախշյանը դեռ ոչռագործությունից հետո էր դատախազությանը խնդրել սպանության դրվագին զուգահեռ քննել նաև դրա կազմակերպիչների դրվագը, բայց մերժվել էր։ Ազգային անվտանգության ծառայությունում վերաբացվել ված գործով քննություն է տարվում կազմակերպիչներին բացահայտելու ուղղությամբ։ Ազատության ասած Գոռ Աբրահամյանը հարցակնվածների ու հարցակնության մանրամասներ դատախազությունը չի հաղորդում։ Պարզել եւ գնահատականներ տալ այն պաշտոնատար անձանց շրջանակի եւ գործողություններին, որոնք ունեին նման դեպքերը կանխելու պարտականություն, այսինքն հասկանալ, գնահատել նրանց կողմից հնարավոր ամփոփության դրսևորման կամ պաշտոնական պարտականությունները չկատարելու եւ այլն հետ կապված հանգամանքները։ 1999 թվականին Նաիրի Հունանյանի հանցախումբը ներխուժելով ազգային ժողով սպանել էր խորհրդարանի խոսնակ Կարեն Դեմիրճյանին, վարչապետ Վազգեն Սարգսյանին, խորհրդարանի փոխնախագահներ Յուրի Բախշյանին եւ Ռուբեն Միրոյանին, պատգամավորներ Արմենակ Արմենակյանին, Միքայել Քոթանյանին, Հենրիկ Աբրահամյանին եւ նախարար Լեոնարդ Պետրոսյանին։ 2003 թվականի դեկտեմբերին դատարանը Հունանյանին եւ նրա հանցախմբի 5 անդամներին դատապարտեց ցմահ ազատազրկման։ Հանցախմբի եւս 1 անդամ դատապարտվեց 14 տարվա ազատազրկման։ Անկախ Հայաստանի պատմության թերևս ամենաողբերգական դրվագներից մեկի նորաբաց գործի մասին ամիսներ առաջ խոսել էր վարչապետ Փաշինյանը Արարատում, սպանված վարչապետ Վազգեն Սարգսյանի ծննդավայրում։ Փաշինյանը ընտրողների քվեն էր խնդրում նաև այս ոչռագործությունը բացահայտելու համար, ըստ էության հայտարարելով, որ հաղթելու պարագայում իր իշխանությունը կպարտավորվի լույս սփրել գործի հանգամանքների վրա։ Փաշինյանը սակայն ընդգծել էր, որ կորոնավիրուսի պատճառով քնչական գործողություններ տեղի չեն ունեցել։ Հոկտեմբերի 27-ի կազմակերպիչների պատասխանը տալու այս ընտրություններում ձեր քվեարկությամբ դուք կարող եք առանձնահատուկ պարտավորություն և պատասխանատվություն դնել մեր դատաիրավական մարմինների վրա, ասելով, որ այդ գործերը պետք է ամենայն խորությամբ քննվեն և բոլոր հնարավոր միջոցները գործադրվեն բոլոր նրբությունները այդ գործի բացահայտելու, եւ դուք կարող եք ձեր քվեարկությամբ այդ հանրային պահանջը հստակ ձևակերպել։ Վարչապետի գլխավորած քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հաղթեց, բայց նրա այս հայտարարությունից ամիսներ անցել կասկածյալների շրջանակը հայտնի չէ։ Խորհրդարանի սպանված փոխնախագահի այրուբ հաստաբան Զարուհի Մեջլումյանն ասում է, շատ դժվար է բացահայտել 22 տարի առաջ տեղի ունեցած հանցագործությունը, բայց գործի վերաբացումը վկայում է քաղաքական կամքի մասին։ Քաղաքական կամքը այնքանով, որքանով գործը վերաբացվեց 20 տարի անց, արդեն իսկ մենք գնահատել էինք, որ արկա է քաղաքական կամքը։ Հիմա թե ինչպես կլինի, ինչպես կգնա քննությունը, դա արդեն իսկապես ժամանակի խնդիր է եւ աշխատանքը մենք պետք է բնականաբար տեսնենք։ Այս գործով կարևոր են 1999-ին նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ այն ժամանակ ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանի ցուցմունքները, կարծում է Անահիտ Բախշյանի փաստաբանը, արդյոք նրանք հարցակնվել են։ Դատախազությունը, ինչպես նաեւ Քոչարյանի փաստաբան Հայկ Ալումյանը, չեն բացահայտում։ Այդ թվում ես բարձրաստիճան պաշտոնյաներ, ոչ բարձրաստիճան պաշտոնյաներ, պարզապես ոչ պաշտոնյա անձինք, բնականաբար բոլոր կողմերը պետք է լսվեն, ովքեր այս կամ այն կերպ կարող էին տիրապետել կամ տիրապետել են ինֆորմացիայի։ Գլխավոր դատախազությունից հավելում են, որ ոչռագործության կազմակերպիչների բացահայտումը մի քանի գործոններով է պայմանավորված։ Նախ 20 տարուց ավելի ժամանակ է անցել։ Կարևոր անձինք, որոնք հետաքրքրություն են ներկայացնում քննության համար, կյանքից հեռացել են։ Այս պահին նաև նշանակված փորձաքննություն կա, որի եզրակացությունը դեռ չի ստացվել։